Դա արվում է մեկ նպատակով, որպեսզի բոլոր ընկերությունների, դա էներգետիկ համակարգի եւ էներգիա արտադրող, տեղափոխող եւ սպասարկող կազմակերպությունների հետագա անխափան անվտանգ աշխատանքի կազմակերպման եւ ապահովման համար։ Հրապարակային ներկայացվի ոլորտում առկա ամբողջ խնդիրները եւ ֆինանսավորման տարաբնույթ աղբյուրների հնարավորություններն ուսումնասիրվի։ Ի վերջո, տեսեք, դուք ասում եք ճշգրտման արդյունքում 18 միլիարդ դրամ է։ Սա մեկանգամյա վճար է, բայց երբ մենք բարձրացնում ենք 3-ից 4 դրամով, սա անժամկետ է առնվազն գնալու։ Եթե չասենք, որ ապագայում էլի բարձրացումներ լինելու են։ Ինչ է ստացվում, մեկ տարվա կամ մինչ այժմ կուտակված 18 միլիարդ դրամի համար մենք բարձրացնում ենք անժամկետ այդ ծավալի կամ այդ չափի արժեքը, որ ինչ լինի, ասենք, հետագայում ոնց ենք գերշահույթները հետ վերադարձնելու, օրինակ։